Ողջույն կրկին բոլոր բաժանորդներին, Edge-ի հետևորդներին, դիտորդներին, իսկ ովքեր որ հյու են ու առաջ անգամ են նման կոնտենտ տեսնում, կարա կզարմանաք, դուք դա իրավունք ունեք, որտեղ նման բան չկա հայկական YouTube-ում ու ես եմ կոնկրետ փորձում այն իրագործել, իրականացնել, մի խոսքով տրեյդինգի մասին, հաջողության մոտիվացիայի, մի խոսքով այն ամեն ինչը, ինչ որ գրված է թե իմ Edge-ի ապիսանյայի մեջ, թե իմ աբլոշկայի վրա, անպայման հետևում եք այդ ամեն ինչին։ Եկեք սկսենք, արդեն մարտի 2-ին տրեյդինգի օրը, ձեզ ցույց տամ, որը որ անցավ շատ լավ, իրականում ընդհանրապես ոնց որ սկսենք, այնպես էլ կավարտենք, էլի տենց են ասում, թե տարին, թե ամիսը կապ չունի, անգամ նաև օրը, այդ տենց է գիտեք, չէ, որ ասում ոնց տարին սկսես, նենց է կավարտես, ասենք ոնց ամիսը սկսես, տենց է կավարտես, այսինքն ոնց շաբաթը սկսես, ոնց օրը սկսես անգամ, ինչև տենց, ու օրը սկսում ենք լավ, եկեք սկսենք վիդեոս, միացնում ենք, հիմա տեսեք, ստեղ հորիզոնական, այսպես ասած ուրովեն եմ տեսնում, որը որ չի թողում, որ կուրսը ներքև իջնի, ու միաժամանակ վերևից նկատում ենք ինչ-որ սապրածիվ լինա, որը որ չի թողում, որ կուրսը վերև բարձրանա, այսինքն ներքևը պատյաշկանա, վերևը սապրածիվ լինա։ Ես ինչին եմ ստես սպասում, ստես սպասում եմ շատ լավ պիկի կամ շատ լավ պրասատկի, ինչա պիկ, ինչա պրասատկա, պիկ էտ վերևի կետ, նա ամենա վերևի կետերը, ես կծածիս մեջ, 40 օպևա գրավիկ նա ինձ մոտ, ինչա պրասատկա, ամենա ներքևի կետերը, ու բնականաբար վերևի կետից ներքև ենք մուտք գործում, ներքևի կետից է վերև ենք մուտք գործում, ես կոչվում է հորիզոնական սկալպինգ, այսպես ասած ֆլեյտա նաև կոչվում, ֆլեյտը վայր դվիժենիա, տենց են ասում, ինտերնետով փորձեք մանրամասն Բանգալ, ունենք, երբ որ ես ինչ-որ մի հատ վիդյո եմ նայում, չէ, ռուսական կոնտենտից կամ ամերիկյան, մի անգամից մի բան ասում, ես մի անգամից այդ Google-ով poisk եմ տալ, ես հիմա ձեզ ասում եմ, horizontal-ն է scalping, փորձեք poisk տալ ու գտնել, մի ալարել, մի ալարեք, եթե ուզում եք դուք trading սովորեք, ես էստեղ ես բաց եմ թողնում իրականում շատ լավ իրավիճակեր, նորից կփորձեմ շատ քիչ հատվածներ կտրել վիդեոյի մեջից, որպեսզի հետաքրքիր լինի, տեսեք վերևի կետնա, ես երկրորդ անգամ ռետեստ այսպես ասած արվում, տեսեք էլիա բարձրանում էլի ու այդ իր հիանալի կետը ու ես ստեղ ինչ-որ բաներ եմ հիմա գծում, տեսեք հիմա ձեզ ցույց եմ տալի, որ այսինքն վերևի կետը պահպանում է, նաև ներքևի կետերը, բայց ստեղ արդեն ինքը վտանգավոր է դառնում, ինչի հիմա ձեզ ցույց կտամ, տեսեք կուրսը պարտադիր դիպչում է վերևի կետին ու ներքևի, ստե ինքը տեսեք չի հասել ստեղ, ոնց որ ես եմ գծել, ես ուղղակի ես հիմա շատերն այն կարող են հասկանալ, որ հա, եթե հենց սենց գծածա, հենց պարտադիր, հենց այդ կետերից ինչ-որ վերևներ չի հենելու, տեսեք ես ստեղ գծում եմ, արդեն վտանգավոր է դառնում, կարա վերև բարձրանա, իրականում ինքը աշխատում է այդ կալիդոր, ուղղակի ես ինքս որ ես ամեն ինչ ծինում եմ, ասած չոտկի, ամեն ինչ հիանալի լինի, ամեն ինչ պարզ, ամեն ինչ ավելի կորեկտ լինի, ու երբ որ դիպչի հենց ներքևի կետին, սպասեմ ռազմարոտին ու մուտք գործեմ, չգիտեմ, ես տենց եմ ու տենց ինձ ավելի եմ լավ, սենց ասած տրամադրում, որ ամեն ինչ լավ կլինի, այսքան ավելի եմ վստահ լինում իմ գործարքի մեջ, այլ ոչ թե սենց ասած կուդա պապալը մտնում, տեսեք ստե վերևի կետից եմ սպասում ինչ-որ ռազմարոտի նշան ես նկատեմ, քանի որ ներքևը մեզ մոտ շատ ուժեղ, այսպես ասած, պատյաշկա կա, որը չի թողում, որ կուրսը ներքև իջնի, այդ պրասատկենա, տեսեք ես պիկից մուտք չգործեցի, մուտք գործեցի պրասատկայից, վիդեոն արագացնում եմ ստեղ երկու անգամ, որպեսզի շատ ծանրալի այսպես ասած չլինի, տեսեք նորից նույն ձևով կուրսը բարձրացավ, տրամաբանորեն ոնց որ պետքա լիներ, ու ստե տեսեք, ստեղ ես արդեն նկատում եմ դեպի ներքև գնացող եռանկյուն, ինչ-որ չափով, բայց այդ ես ուղղակի գիտեք ոնց, եթե որ ունեմ քրեդիտ կայքաբացում, շատ զգուշորեն նա աշխատում ու իրականում ես մի հատ գաղտնիք ասում եմ, պետք է հանեք ձեր մեջ, ինչքան զգուշ եք, այնքան կոմոդ չի ստացվի, այդտենցա, ինչքան զգուշ ես լինում, չի լինում, նաև պետք է միջնեկը, միջինը գտնես ու այդ միջինով սկսես առաջնորդվել այդ ցանկացած հարցում, ոչ միայն քրեդիտում, այդ նույն բանն է, ոնց որ տեսեք, այստեղ արդեն վտանգավոր է լինում, վերջի 5 վայրկյաններն է ու գործարքը փակում է այստեղ պլյուս, հիմա ձեզ նորից անալիզ գծեմ ու կշարունակեմ այդ դրա մասին, թե ինչ որ ասում են, շատ զգուշ լինելու մասին, ու պետք չի շատ զգուշ լինել, պետք էլ չի, որ շատ անզգուշ լինել, տեսեք գծերը վերևի գծածա, էլ իմաց չունի գծելու, ես մի անգամից վերև ներքև, տեսեք ստեղ արդեն նույն ձևով շարունակվում է, ստեղ տեսեք ես արդեն գծում եմ, որ ես նկատում եմ դեպի ներքև գնացող եռանկյուն, ես ասում եմ, այսինքն բաները որ շատ եմ նկատում, այդ մի կոմից լավ, մի կոմից վատա, ինչի նկատի ունեի ասելու, հա ու էստեղ պլյուս եմ գրում, ինչի նկատի ունեի ես ասելու, որ ասում շատ զգուշ պետք չլինեք, այդ ոնց որ օրինակ բերեմ, մեքենա առնեք, պատկերացրեք մի հատ լավ
Շուտ հանգանոց մի խոսքով մեքենան։ Ու հա ասեք, վայ մենակ չխփեմ, վայ մենակ չխփեմ, կամ վայ մենակ չխփեն ինձ, վայ մենակ ինձ չխփեն, ու ինչը կարծում, ինչա լինելու վերջը, վախը մեջը, հաստատ խփելու ես։ Հիմա նու դրա հակառակն էլ ոնց որ մեքենա ունենաս, ասես հա դե չեն խփի, էլի կանես ասած առաջ քշեմ ու խփում ես ماشնեմ։ Կը ոչ պետքա շատ արքայինել ընկնել, ոչ է պետքա շատ տենց մտածել, մի չինը բռնեք։ Ենց ասաց, հիմա տեսեք նորից ես սպասում եմ, դեռ ես չեմ ուզում ստեղ լքել, Nasdaq-ն է, համորած ասեմ 80%-ով 80%-անոց գրաֆիկն է, այսինքն 80% մեզ վճարում է։ Ինչ այդ տոկոսը։ Մեր դրած գումարի վրա, եթե մեր պրոգնոզը ճիշտ լինում, գալիս է 80%։ Ես բայց բնականաբար լքում եմ Nasdaq-ը, տեսեք ինչի ուշադ, ես դեռ լրիվ չեմ ուզում լքել, որտեվ աշխատում ակը, բայց ես նկատում եմ շատ սիրած ֆիգուրներից մեկը 4-ը ժամանոց գրաֆիկում դեպի վերև գնացող վստահ երանգյուն։ Ինչու վստահ, որովհետև չգիտեմ ինչ, ես արդեն երբ որ ես ասացի, վիզուալը շատ լավ է, ես տեսողական հիշողությունը շատ լավ է։ Տեսեք, ստեղ մտածում եմ 3 րոպեն հերիք կլինի, սպասում եմ ռազմարոտը ինչ-որ մի հատ, ինչ-որ մի բան, ես նկատեմ որ արդեն վերջ, կուրսը չի ուզում ներքև իջնի, ուզում է վերև բարձրանա, տեսեք, ես ստեղ տեսեք չեմ շտապում, նորից կոռեկցիա եմ անում։ Տեսեք, համբերում եմ ստեղ, 3 րոպե, 2 րոպե եմ ստեղ դնում, ու 2 րոպե տեսեք վերև եմ արդեն մոտ գործում։ 2 րոպե վերև եմ մուտք գործում, տեսեք, արագ կուրսը վերև բարձրացավ, հիշում եք, ես որ ասում, երբ որ հա նկատում եմ ինչ-որ ռազմարոտ, որ արդեն վերջը ներքև չի ուզում հելնի, վերև է հելնում, կամ հակառակը, այն ներքև չի ուզում իջնի, այն վերև չի ուզում հելնի, ներքև է իջնում, կապ չունի։ Հենց այդ ռազմարոտի ժամանակ, երբ որ արդեն սկսում է ինքը փոխվել, մուտք են գործում, ու տեսեք, ես հենց մուտք գործա, արագ ուժեղ իմպուլսներ եղավ վերև, ու հիմա տեսեք, այնպես հա վերևի վերևա բարձրանում։ Էլի չեմ կտրում, էլի ուշադիր հետևում գրաֆիկին։ Գիտեք, իրականում դժվար է գրաֆիկին հետևելը։ Ես ժամանակին, երբ որ այս վիդեոները չէի նկարում, 19 թվի տենց երևի աշուններ, երբ որ գործարքեյանում անկախ ոչ մի բան չհասկանում ու ասեմ, ռեալ գումարով դրամը կորցրեցի, այնուր չէին այն գրաֆիկին, մուտքի գործում հերոսով փակում էին։ Տեսեք ինչ եղավ, տեսեք ինչ ուժեղ հիանալի իմպուլս եղավ, տեսեք ուսորով ցույց տալ, ես դու իրականում չէ պատկերացնում ինչ հաճույք է, ինչ հավես է, երբ որ դու տենց ես անում ու հենց տենց էլ աշխատում ես, դա դու չէ պատկերացնում, այդ կոչվում է նոր բար, զեհորացնեմ ձեզ, պուշկա։ Հենց հայերեն տարօրով դնում եմ պուշկա, այդ տրեդիկի մեջ իրականում նշանակում է պուշկա։ Պուշկա ինչ է նշանակում, երբ որ մի կետից մուտք ես գործում, օրինակ stay depth-ը վերև, չէ՞ արագ վերև է վարձում, всё պուշկա։ Նույնը հակառակը կապ չունի, դեպի ներքև ես մուտք գործում, էլի պուշկա, այսինքն կրակում է։ Ես էլ հայերենով այդ ուզում ասել կրակեց։ Ու մտածեք, այդտեղ կրակեց վերև պուշկա է։ Ու վերջի վարկյաններն է, ես այդտեղ ստանում եմ մելի։ Պլյուս ու ես արդեն 80 աշխատեցի, ինչա նշանակում 80, եթե իմ սկզնական դեպոզիտը 1000 է, ընդհանուր այսինքն 8+8% դեպոզիտը, այսինքն +8% դեպոզիտի վրա։ Քի 8%-ը, որտեղ 1000-ի 8%-ը այդ 80-ն է։ Հիմա տեսեք։ Հիմա ես այդտեղ գծում եմ դեպի, տեսեք վերևի կետն եմ գծում, որ պահպանում է, այսա մի քիչ փոքրացնենք հա սլակը, տեսեք վերևի դեպի վերև գնացող երանգյունը, ինձ թվում է արդեն այս անգիր է կարել, ու շատերը կարող արդեն հոգնած են լինի սեսի նայելով, բայց պատկերացրեք ինքը աշխատում է, ես ուրիշ նոր բան չեմ հորինում, ինձ պետ չի։ Ընդհանրապես ես ուզում եմ փոխել մի քիչ կոնցեպցիան իմ վիդեոները, այսինքն ամեն վիդեոյի սկզբից, երբ որ ես նստեմ տրեյդ անելու, ասեմ, այսօր մուտք եմ գործելու մենակ հորիզոնական սկալպինգի ժամանակ, կամ այսօր մուտք եմ գործելու մենակ երանգյունի ժամանակ, կապ չունի վերև թե ներքև, կամ մուտք եմ գործելու ըստ տրենդի ու կամ ըստ սկալպինգով գնալու եմ, այսինքն ես կփորձեմ այդ օգտագործել ու տեսնենք այդ լավ կլինի, լավ արդյունք կստանա թե չէ։ Տեսեք, ստեղ էլի շարունակվում է մեր այդ կետերը, անընդհատ վերև ներքև, ու ստեղ տեսեք, ես ընդհանուր տրենդը գծում եմ որ դեպի ներքև է, ու տեսեք, ստեղ այսինքն ինչ-որ կոնսոլիդացիա է լինում, ես ասած ու վերջնական արդյունքում կամ վերևա գնալու կամ ներքևա գնալու, ես հիմա գծում եմ վերև, բայց դա չնշանակեց որ վերևա, այսինքն թե ինչ-որ մարդիկ են հավաքվում որ կա առնելու են բոլորը, բայց տեսեք իրար ինչքան նման է, ընդհանրապես ընդ այդ Nasdaq-ը ու FTSE 100-ը իրար շատ նման են, տեսեք էլի ներքևա գնացել, ստեղ քանի որ ես նկատում եմ դեպի վերև գնացող երանգյուն ու դեպի վերև գնացող երանգյուն ժամանակ այդ չի նշանակում որ ինքը վերև պետքա գնա, կամ ներքև գնացող ժամանակ չի նշանակում որ պետք ներքև գնա, այդ 100%-անոց չէ, 100%-անոցներ երկրորդ երրորդ դասան երեխան է, ստեղով գումար կաշխատեր։ Այդ 70-80%-ով կլինի նենց ոնց որ տրենդն է գնում, ու 70-20-30%-ով նենց կլինի ոնց որ տրենդը չի գնում, այսինքն տեսեք, ստե վերջացնում եք արդեն վիդեոն։ Երանգյունը այդ ինքը չի նշանակում, եթե տեսեք վերև գնացող ինքը պարտադիր պետքա վերև գնա, չէ։ Նույնն է հակառակը, ներքև գնացողը չի նշանակում որ հա պարտադիր պետքա ներքև գնա, էլի չէ։
Figura triunghiulnică, այսինքն figura երանգյան, ինքը ռազմվարոտն է, ինքը ռազմվարոտա լինում տրենդ, այսինքն ինչ նշանակում ռազմվարոտ, երբ օրինակ այս դեպքում, տեսեք վերևից ինչ է իջել, երանգյունը առաջացավ ու սկսավ վերև բարձրանալ. Կարա բայց երանգյունը առաջանա դեպի ներքև գնա, այսինքն երանգյունը կամ շարունակությունն է ընդհանուր տրենդի, կամ տրենդի փոփոխությունն է, երբ որ ինքը ռազմվարոտ ալում ուրիշ ուղղությամբ գնում, վերջ։ Ուղղակի որոշ տոկոսային հավանականությամբ վերև գնացողի դեպքում վերևա գնում, ներքևի գնացողի դեպքում ներքև, բայց նաև պետք է հաշվի առնենք, օրինակ ես IT սխալ եմ անում, հաշվի չեմ առնում ընդհանուր տենդենսը, եթե ընդհանուր տենդենսը ներքև է ու մենք երանգյուն ենք նկատում, կարող ենք էլի ներքև շարունակի գնա։ Просто այդ դեպքում ես նայում եմ օրինակ 68 մի օրվա գրաֆիկ, մի օրվա ընթացքում օրինակ տեսնում եմ ներքև գնացող երանգյուն, ասենք ասա։ Նայում եմ նախորդների դեպքում ինչ որ երանգյուն է եղել, այսինքն դրանից մի հատ մի քիչ ժամանակ հետ երկու կամ 3 հատ կամ թեկուզ մի հատ երանգյուն առաջացել ու ներքև է գնացել, ես դրանից հաշվում եմ, որ այս անգամ երանգյունը եթե իմ մոտ վերև գնացող ու վերև չի գնանում, ներքև է գնանում, խի, որտեղ ընդհանուր տրենդը դեպի ներքև է, ընդհանուր տենդենսը դեպի ներքև է, որովհետև մաքսիմալ պարզ բացատրել չգիտեմ, ոնց որ ես եմ նայել սովորել, այդ նույն ձևով ես եմ ձեզ սովորացնում, թե ես որ էջերին եմ նայել սովորել, ապա մեն մի օր դրա մասին վիդեո կնկարահանեմ, այդ առանձին մի օր վիդեո կնկարամ, թե ես որտեղից եմ այդ ամեն ինչը սովորել, ու իմ մոտ հիմա եթե դուք մտնեք կանալի այդ բաժինը, իմ մոտ փակա դեռ, հələ որ չեմ, որտեղ այդ առանձին թեմայի ուզում անեմ, որ վերջ-վերջո նոր թեմայի վիդեո, նոր վիդեոյի թեմայի այսպես ասած, դրա համար առանձին վիդեո կհանեմ ու ես այդտեղ ձեզ ցույց կտամ, թե ես որ էջերին եմ հետևում ու դրանից հետո այդ էջերը միշտ բաց կլինի ձեր համար։ Դե հաջողություն, ստեցում ինչ հաջորդ վիդեոն, չենք մոռանում բաժանորդագրվել, լայքեր դնել, հետաքրքիր խելացի մեկնաբանություններ գրել ու հրավիրել ձեր բոլոր ընկերներին մեր կոլեկտիվ, այսպես ասած։ Դե հաջողություն, ստեցում ինչ հաջորդ վիդեոն։